Ենչ ոգով պայքար ենք նորից, տարեր շարունակ զրկել են մեզ հողից, մի ազգություն գոչենք ազգովի կրկին, որայից Արցախի անգութ թշնամին, մի ազգություն գոչենք ազգովի կրկին, որայից Արցախի անգութ թշնամին, դեզ զորացիրով հայք դու կոնախնյած կանչով, ետ բերենք մեր պարքը հրերը ծրով, դեզ զորացիրով հայք դու կոնախնյած կանչով, ետ բերենք մեր պարքը հրերը ծրով. Սիրելի հայնակիցներ, շնորհակալ ենք այսօրվա գեղեցիկ երեկոյի կազմակերպիչներից, այս մրցանակները, որ տրվում են արվեստագետին, սա ժողովրդի ձայնն է, սա ժողովրդի մոտեցումն է տվյալ արվեստագետին, իսկ մենք Իսպիրյաններով երբեք չենք լռելու ազգային երգը պրոպագանդելու թե հայրենիքում, թե Սփյուռքում, մինչև տեսնենք Արցախի հետ միասնական Հայաստան։ Շնորհակալ ենք շատ-շատ։